Բակալորի բարեկամությունը շարունակվում է փոխադարձ այցելությունները եւս Լորում Արսպետ Արթուր Նալբանդյանն ընդունեց Ֆրանսիայի Պակա ռեգիոնի խորհրդի падգամավոր ապակենտրոնացված համագործակցության մշտական հանձնաժողովի նախագահին, Պակա ռեգիոնի ադմինիստրացիայի ապակենտրոնացված համագործակցության դեպարտամենտի ղեկավարին ու ծրագրերի ղեկավարին։ Հանդիպումը Լորում Արսպետի Ֆրանսիա կատարած այցից հետո ֆրանսիացի գործընկերների պատասխանայցն էր Լորում Արսպոն իրականացվել է հայ-ֆրանսիական ապակենտրոնացված համագործակցության համաժողովի շրջանակներում։ Արթուր Նալբանդյանը եւ Անիես Ռամպալը համաժողովի հայ-ֆրանսիական տարածքային ինքնակառավարման մարմինների ֆորումի համակարգողներն են։ Նկատյուն հայտնելով ընդունելության համար վերջինս ողջունեց Մարսպետի Պակայի հետ ቱրիզմի, ֆրանկոֆոնիա եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում համագործակցելու նախաձեռնությունը։ Նա հատկապես ողջունեց Լորին Smart Mars հայտարարելու որոշումը։ Մարզի ղեկավարն իր հերթին ողջունելով ֆրանսիացի գործընկերների այցը Լորու Mars վստահություն հայտնեց, որ կողմերը համատեղ աշխատանքների կազմակերպման ճիշտ ուղի գործակցության կարևոր ոլորտներ են ընտրել, որոնց իրականացումը կնպաստի երկու մարզերի զարգացմանը։ Կփորձենք մասնավոր սեկտորին ակտիվացնենք, որպեսզի մեր ֆրանսիացի բիզնեսմենների համար հնարություն ստեղծենք ռուսաստանյան շուկան եւ մեր շուկան օգտագործելու համար։ Այսինքն երեք կարևոր ուղություններով աշխատանքներ տարվում են եւ արդեն իսկ մասնագիտական զուտ մի քանի քննարկումներ կան, որ պետք է կայանան եւ համոզված եմ, որ մյուս տարվանից սկսած արդեն մեր հայ-ֆրանսիական համագործակցության նոր փուլ կսկսենք։ Օրվա երկրորդ կեսին հյուրերը եղան Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, շրջեցին շենքում ծանոթանալով կենտրոնի հագեցվածության ու հնարավորություններին։ Մենք իրոք տեսնում ենք շատ լավ համագործակցություն ապագայում, որովհետև բացի ձեր ունեցածը շենք շինություն, հնարավորություններ, այստեղ ամենակարևոր հարստությունը կա, դա մարդիկ են։ Մենք տեսանք իրականացված ծրագրեր, պատրաստակամություն, իսկ դա շատ կարևոր է մեր ընտրած ուղիներում համագործակցության լիարժեք արդյունքի հասնելու համար։ Լորի Պակա գործակցության ոլորտները եւս տեղ են գտել 2017-2025 մարզի զարգացման ռազմավարական ծրագրում։ Իսկ հանդիպման ավարտին նախնական պայմանավորվածություն ձեռք բերվեց 2017 թվականի փետրվար ամսին Մարսպետի գլխավորության մարզի պատվիրակության Ֆրանսիայի Պակա նահան կատարվելի կայցի վերաբերյալ համագործակցության համաձայնագիր ստորագրելու նպատակով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,